Մենք լսեցինք ձեր կողմից խոսքս ուղղում կառավարության գլխին։ Լսեցինք ձեր կողմից կիրթ կառուցողական որակում ստացած Ալիևի հարցազրույցը։ Իհարկե ագրեսիվ էր, հայտարարակ ագրեսիվ։ Լսեցինք նաև ձեր խեղճուկրակ պատասխանը։ Ինչու եք այդքան վախեցած։ Արձանագրել բառը շատ եք սիրում։ Արձանագրում եք, որ բոլոր առաջարկները Ալիևը մերժում է։ Հիմա էլ նոր բան եք առաջարկում՝ սպառազինությունների փոխադարձ վերահսկում։ Անկեղծ ասեք, միամիտ եք, թե ուրիշ բան։ Ալիևը թույլ է տալու քեզ վերահսկել Ադրբեջանի սպառազինությունը, թե սա էլ է միակողմանի զիջում լինելու։ Չեք տեսնում, որ կեղծ խաղաղությունը ձախողման օրակ։ Դալիճում լրացում։ Չեք տեսնում, որ կեղծ խաղաղությունը ձախողված օրակարգ է։ Ինքդ էլ ես ձախողված։ Անկո ջան, լրացում։ Լրացում դալիճում։ Պարոն Ալեքսանյան, լրացում դալիճում։ Լրացում դալիճում։ Պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, նախ կորեկտ եղեք։ Հայաստանի Հանրապետության, հասկանում եմ, Եզակի դեպ կա, որ ընտրված ղեկավար է, ու ձեր համար դա զարմանալի է, դուք դրա փորձը չունեք, բայց կորեկտ եղեք, որպեսզի սենց իրավիճակ դահլիճում չլինի։ Հարցին կպատասխանի ընտրված Հայաստանի Հանրապետության ղեկավար Նիկոլ Փաշինյանը։ Մարտվածը դուք եք այս պահին։ Ես խորդ կտայի ձեզ հաջորդ անգամ այդ նույն հարցը փորձել հանգավորել, որպեսզի չորրորդ դասարանի պատշաճ ոտանավոր դառնա և գուցե որոշակի դիտումներ և հետաքրքրություն առաջացնի, բայց ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դուք դպրոցական հանդեսում չեք և ազգային ժողովում պետք է կարողանալ պատշաճ պահել։ Հակառակ դեպքում կարծում եմ առիթներ կունենաք վերհիշելու, թե որտեղ եք գտնվում։ Սա ես ձեզ հորդորում եմ և հույս ունեմ այս հորդորը կրկնելու առիթ չեք տա։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ուրեմն այստեղ մենք ձեզ կարանք հորդորենք, որ որպես երկրի ղեկավար հազարավոր մարդկանց զոհվելու պատճառ դարձած մի ամբողջ հայրենիք կորցնելու ուղիղ պատասխանատուն այստեղ ես մանկական բաներով չզբաղվի ու ինձ ինչ-որ բաներ չորդորի։ Ես հստակ ձևակերպել եմ իմ ասելիքը, թշնամի երկրի ղեկավարը խոսում է ինչ-որ բաներից, որին շատ թույլ խղճուկ պատասխան